Ասացիք նույնիսկ անուններ կարող եք տալ ձեր պոստերից մեկում։ Անունների մասով երկրորդ առաջինին պատասխանամ, հետո երկրորդին, ուրեմն խոսքը ոչ թե այս պայի դրությամբ չարաշահումների մասն էր, այլ անարդյունավետ բաշխումների, որը մեր պետությունը իրեն չէր կարող թույլ տալ ապրիորի, այսինքն երբ որ մենք ունենք որևէ հիվանդությունից մահացող մարդ, երեխա, հասուն մարդ, գումարի բացակայության պատճառով, որ պետությունը չի ծախսում, չի ծածկում այդ ծախսերը, ինքնը չի ունի իր գրպանից տալ, մենք չենք կարող մեզ շռայլություններ թույլ տալ, խոսքը եղել է առողջարանային բուժման մասին, երբ որ պետությունը առողջարանային բուժման ուղարկում իր քաղաքացին, ինչը ի սկզբանե վատ գաղափար չէ, երբ որ մնացած բոլոր հարցերը լուծված են, այսպես ասած, հիմա արդեն պայմանագրերի վերանայում ենք անում, այսինքն քիչեսնում են գումարները, որ չծախսվեն դրանք, ասենք երեկվա դրությամբ մենք վերջնական որոշել ենք 100 միլիոնի մասին, հավանաբար մի 200 միլիոն էլ մոտակա մի քանի օրերի ընթացքում կոնկրետ այդ մասով գումարած, ինչպես քննարկումների ժամանակ ասացի, գների վերանայման մաս շնորհիվ միգուցե կունենանք հնարավորություն, որը ոչ թե վերադարձ կլինի, այլ պարզապես մենք ավելի շատ քաղաքացիներ կկարողանանք ծառայություններ մատուցել, որ իրենք չընկնեն տենց մահացու վիճակներում, իսկ մի դեպքով չարաշահումով նամակ ուղարկել է մահացը, կարծում եմ իրենք կզբաղվեն, դա գնումների մասով չարաշահում էր, ոչ իմ հայտնաբերածի դեպ, պարզապես ես հասկացա, որ պետք է ընթացք տալ դրան, ընդհանրապես առողջապահության ոլորտը ուզում եմ, որ բոլորս ֆիքսենք, շատ սպեցիֆիկ նուրբ ոլորտը եւ լայնամասշտաբ ինչ որ տենց օպերացիաներ, տարբեր տասնյակ կամ 20 մարդու կողմից մարդկանց շուտ ձերփակ ալելու կամ բանի չի կարող լինել, ամեն կոնկրետ հիմնարկով, որ իրանից ինչ որ բանա ներկայացնում խոշորը կամ ամեն կոնկրետ ծրագրով, որ մի քանի հիմնական դրված զբաղվում ենք, որոշումներ են կայացնում, գումարների վերաբաշխում, վերադարձ, ու երբ որ 1-2 ամիս հետո այդ բոլորը արդեն կունենանք աչքի առաջ, որ ենթադրենք, ասենք 1 միլիարդ դրամ կկարողացանք անարդյունավետ բաշխումներից հետ բերել բյուջե, կորոշենք, թե այդ 1 միլիարդը ինչի վրա ենք ծախսում, սկսած արդեն ասացի օրինակ մանկական օնկոլոգիայի դեղերի գնումներ, վերջացրած առաջնային օղակի աշխատավարձեր կամ սոցպաթեթի ընդգրկում, երբ որ բժիշկներն էլ ապահովագրված կլինեն, հիվանդանոցային բուժօգնության մասով, ինչու՞ չէ, որտեղ ասացի բուժհաստատություններ կան, որ շատ բյուջե ունեն ու պարզապես պացիենտներին չեն կարողանում սպասարկել, այսինքն այդ որոշումները կկայացվեն, ես դրանց մասին կտեղեկացնեմ բոլորին։ Պարոն Թորոսյան, ծխելու դեմ պայքարի օրնագծին է վերաբերում հարցը, միջև նախարար դառնալ դեր հաշվորդներից մեկում ասել էիք, որ պետք է ավելի բարձր լինեն տուգանքները, քան որ համաձայնված են օրինակ 5000-ից 10000 դրամ, որպեսզի պարզապես չծխեն քաղաքացիները։ Հիմա ինչպիսին է ձեր կարծիքը, արդյոք սոցիալապես անապահովները կարող են 100000 օրինակ տուգանք վճարել, ինչպես դուք եք նշել։ Պետք է ծխեն ու վճարեն պարտադիր։ Ոչ։ Այդ հարցի պատասխան 1, երկրորդը, ուրեմն ցանկացած տուգանք իմ համար եւ կարծում եմ ցանկացած պետության համար ընդհանրը միջոց է, ինչ որ արգելք չխախտելու։ Իսկ եթե մենք որոշել ենք ու մենք հավանաբար կորոշենք, որ հանրային վայրերում ծխելը արգելված է, մենք պետք է միջոցներ ձեռնարկենք, որ այդ արգելքը չխախտվի։ Եթե մենք ուզում ենք, որ այդ արգելքը խախտվի 5000 դրամ վճարով, եկեք չարգելենք, ինչ ենք արգելում, թող բոլորը ծխեն ու պետք չի, որ 5000 դրամ վճարները մուծեն։ Իսկ տուգանքը չպետք է լինի վճար ինչ որ ծառայությունից օգտվելու կոնկրետ դեպքում ծխելու։ Եթե դրանք եղել են այսպես ասած այն զուտ էմոցիոնալ առումով անընդունելի, ենթադրենք 100000 դրամից բարձր, խնդիր չեմ տեսնում, որ դրանք վերանայվեն ու կվերանայվեն հավանաբար, բայց երբեք դրանք չպետք է լինեն այնքան մատչելի, որ մարդիկ պարզապես մտնեն 5000 դրամ ունենալով իրենց գրպանում, ասեն եկի խախտենք օրենքը։ Այսինքն այդ տրամաբանությունն է գործում ու չափերը մենակ այդ տրամաբանության չափ այդ նայել, ոչ թե ինչ-որ մեկին սոցիալապես անապահովին վնասելու կամ ապահովին ինչ տարբերություն գումարը գումարա։ Մի հատ մոտեցում կա, որ կարողա որթեգրենք այս նոր խմբագրման մեջ, որ ավելի շատ կենտրոնանանք ոչ թե անձի ծխող, այլ հաստատության վրա, որ հաստատությունը ինքը շահագրգռված է, նույն հետևի, որ իր մոտ չծխեն,
եւ ոչ թե կոնկրետ անձանց պատասխանատվության ենթարկելու խնդիր լինի։ Այդ քննարկումներն ու խմբագրումները, որ լինեն նաեւ միջազգային փորձագետների հետ, հետո արդեն հանրային քննարկում կլինի, հետո ազգային ժողովում քննարկում կլինի, շատ երկար process կլինի, բոլորը ծխելը խրախուսով միջոցառումների մասին չի մտածում։ Մտածում ենք։ Դու գաղտեր չունես, այլ խրախուսը։ Ծխելը խրախուսով միջոցառումներ մտածում ենք, սկսած մանկապարտեզներից երեխաներին կրթելով։ Չէ, չէ։ Ո՞վ մարդու չծխելու համար ի՞նչ կարող է պարգև։ Թույլ կտաք պատասխանեմ, եթե հարց եք տալիս։ Պարգև, առողջություն ենք պարգևում չծխող մարդուն։ Ուրիշ մի հատ էլ առողջություն, շատ առողջություն։ Գումար ենք պարգևում ցիգարետի վրա չծախսված։ Ուրեմն հասուն մարդուն ծխող, չծխող դարձնելը 100 անգամ ավելի դժվար է, քան փոքրուց դաստիարակելը։ Ոչ մեկ չի ակնկալում, որ վաղը կամ օրենքի ընդունումից հետո 15-ից բարձր տարեկանում 53% տղամարդ ազգաբնակչության տոկոսը դառնա, ասենք, միանգամից 10%, բայց մենք ինչ-որ տեղից պետք է սկսենք։ Այո, ես նաև մտածում եմ պոլիկլինիկաներում կամ առաջնային օղակում հակածխախոտային օգնություն, այսինքն երբ որ իրոք զուտ տեխնիկապես կամ մասնագիտորեն մարդը դիմում է, ասում է, ես ուզում եմ թողնեմ, կամ բժիշկ ինքը ասում է, ես դու ունես սրտանոթային հիվանդություն, թող ծխելը, ու մարդը ասում է, ես չգիտեմ ոնց թողնեմ ծխելը, որ իրան օգնություն տրամադրվի, դրա մասին եմ մտածում, այդ պրակտիկան աշխարհում կա, հավանաբար կգնանք դրան, որ այո, միայն արգելքով չլինի, հանրային միջոցառումներն էլ կարևոր, բայց ասում եմ, հասուն մարդուն ծխելը դադարեցնելը շատ ավելի բարդ է, քան փոքրուց ճիշտ ստերեոտիպեր դաստիարակելը։ Ես համարում եմ, որ շատ բաներ նույնիսկ ընտանիքներում կարելի է փոխել երեխաների միջոցով, դա ընդունված պրակտիկա է շատ երկրներում, երբ որ երեխան պնդում է հորը կամ մորը, որ ինքը չծխի կամ աղբը ճիշտեղ թափի, այդ ինչի եմ ասում, որ հասկանանք, որ մենք այս ռոպեական լուծումներ մենակ չենք տալու, դա պետք է համակարգային լուծում։ Դուք ի՞նչ պատասխանեցիք անունների հետ կապված։ Անունների մասով ասացի, նայեք, կոռուպցիոն չէր այնտեղ, ես ասացի, որ մարդիկ պարզապես մեր դեմ գործողություններ են ուզում իրականացնել, դա կանխարգելիչ մեսիջ էր, որ մենք քնած չենք, ամեն ինչ գիտենք, ով որտեղ ինչ է անում, բայց ասացի, լուծումները պետք է տրվեն կոնկրետ դեպքերով, կոնկրետ փաստերով, որը կլինի, կլինի, դուք կտեսնեք։ Անունները գիտեք ոնց է հիմա, եթե ենթադրենք, ասում եմ, մի բուժհաստատությանը տրվել լա գումար, որը չի ծախսվել էֆեկտիվ կամ օրինակ նկարվել այդ գումարը, այնտեղ դեպքերը լինի, հավանաբար կլինեն, մենք արդեն ուսումնասիրում ենք, բոլորը կիմանան, որ այդ բուժ, որ բուժ հաստատությունը այդ նկարչությունը աղել, երբ որ պետական ձեր դեմ արշավը իրականացվում, դուք ինչպես եք գնահատում այդ փաստը, որ նկատում եք, որ ձեր դեմ հիմա այդպես արշավ, ես կարծում եմ, որ հակակոռուպցիոն միջոցառումները միշտ դիմադրության են արժանանալու, թե կոռուպցիոներների, թե նրանց շրջակա շրջապատի միջոցով նորմալ են վերաբերվում, զարմանալի եթե չլիներ։ Իսկ դուք ասեցիք, դուք չեք բացահայտել, ով է բացահայտել այդ մի դեպքը գնումների հետ կապված, նախքի, և ինչ խնդիր է։ Գնումների հետ կապված չեմ կարա ասեմ, նախաքննության գաղտնիություն ձեռնելով բարձր գնով գնվելա մի ապրանք, որը ասեն 3 անգամ ավելի էժան է։ Ո՞վ է բացահայտել, ԱԱԾ-ն թե։ Չէ, ԱԱԾ-ն ես ուղարկել եմ, որ իրանք զբաղվեն, բացահայտելա ներքին աուդիտը։ Շահերը նախարարին մոտ հա, ինչ որ մեկ։ Չէ, նախարարության հետ կապ չունի, ենթակա հիմնարկների հետ կապված, բայց դրանից ավելի ոչ ոք չի կարող։ Ամենամեծ խնդիրը, որ պետք է լուծվի այսօր, հարցապահությունն է, որն է, եւ որն է պատրաստվում լուծել։ Ամենամեծ խնդիր չկա, բոլորը մեծ են, առաջինը չկա, առաջինը օպերատիվ խնդիրներն են, որի մասին հիմա խոսում եմ, ասենք ինչ որ կոնկրետ դեպքերով կոնկրետ լուծումներ տարվել։ Գլոբալ, այստեղ շատ խոսեցինք, մենք պետքա գնանք կանխարգելիչ բժշկության, բուժական բժշկությունից, ախավորելով, կարևորելով հիվանդությունների կանխարգելումը եւ ոչ թե բուժումը, սկսած բյուջետային հատկացումներից, վերջացած այդ բյուջետային հատկացումների ծախսով, բժիշկների վերապատրաստումով, շատ են։ Հենց մի խնդիր չկա, որ ասեմ, սա ամենամեծ խնդիրը։